Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող բարեկամներ, անգամ եւս կողջունեմ ձեզ AMGA հեռուստաընկերության հիմնաքար հաղորդաշարով։ Եւ ինչպես գիտեք, սիրելիներ, հիմնաքար հաղորդաշարը կհավատա առողջ հայ ընտանիքը հիմնաքարն է առողջ հասարակության։ Եւ այս շաբաթ հատուկ նվիրած ենք մեր Հայաստանի անկախության։ Ինչպես գիտեք, առաջին անկախությունը 1918-ին էր, երկրորդը սովետականացավ, իսկ երրորդը սեպտեմբեր 21 1991 թվականին Հայաստանը մաս կազմեց ՄԱԿ-ին, Միացյալ Ազգերի Միության եւ դարձավ աշխարհի մեջ երկիր, աշխարհի մեջ ճանաչված երկիր։ Ուրեմն ամեն տարի 1999-ին սկսյալ Գլենդելի բազմահայ գաղութէն ներս սկիզբ առաւ Հայաստանի Հանրապետության անկախության փառատոնը, տոնակատարությունները։ Եւ այս գեղեցիկ գործը ստանձնեց Նոր Սերունդ մշակութային միությունը ու այն օրից մինչեւ այսօր արդեն կրնամ ասել ավելի քան 25 տարիներ շարունակ տեղի կունենա եւ այսօր կուզեմ նվիրել։ Այս առիթով հրավիրած ենք մեր տղաֆարեններ, արդեն կարծեմ մեր համայնքին, այլևս գաղութ չենք, արդեն համայնք ենք, մեր համայնքին ծանոթ անձնավորություն, իմ շատ լավ ընկերս եւ Միրան Խաչատուրյանը։ Բարի երեկո, Միրան, շատ շնորհակալ եմ, գիտեմ, որ մանավանդ այս շաբաթ մինչեւ հառաջիկա կիրակի շատ զբաղած եք, բայց եւ այնպես շնորհակալ եմ, որ հրավերս չմերժեցիք եւ եկաք։ Մենք խոսինք փառատոնին մասին։ Եւ ես գիտեմ հենց առաջին օրվանէ, երբ որ հիմքը դրուեցաւ այս փառատոնին, դուն մեջ մաս կը կազմէիր մինչեւ հիմա։ Սկսինք։ Նախ եւ առաջ շնորհակալ եմ, Ստեփան, այս առիթին համար։ Այս հիմքը դրվելուն ամենամեծ սույները մեկը դուն էիր։ Եվ իրականությունը խոսենք, որ ժողովուրդ այո, ես ես մաս կգազմեմ, դուն ալ, ինչպես կսեն, 70 40%-ն ալ դուն էիր այդ հիմքերը մեկը նախ եւ առաջ, որովհետեւ առանց դու դարիներու դարած գործունեությունդ այս փառատոնի հաջողության շատ մեծ դեղ ունի եւ համայնքը վստահ սդիս մոտիկ է, այո։ Չի դարիներով դուն այս փառատոնը, ինչպես կսեն, թամադանությունը հրած ես կամ հոսթինգը, որ կսեն անգլերենով, եւ դուն այդ օրվա, ասենք, ամեն շատ տարբեր գլխարկներ դրած այսօր մեջը, ես քեզ մեզ սորված եւ շարունակած եմ։ Շնորհակալ։ Այո, ինչպես գիտես, այո, Հայաստանի անկախության օրը կմոտենա, այս տարի Հայաստանի անկախության օրը գինա նույն օրը, այդ կիրակի օրը, որ մենք միշտ կփորձենք ամենամոտիկ գնել, սեպտեմբեր 21-ին, եւ այս տարի բախտենից բերա, որ 21-ը եւ օրը կիրակի նույն օրին ինգավ։ Այո։ Ինչպես որ ասի, այո, 1999-ին սկսանք, երբ որ տեսա երիտասարդներ քովի գալով տեսանք, որ մեկը չի տոներ որ Հայաստանի անկախությունը, արագ դիմեցինք ձեզ եւ մի նոր սերունդի ղեկավարության, որ մեզի օգտակար դառնաք, որ ասիկա հաջողցնենք եւ այսպեսով հասանք այսօր այստեղ։ Եւ այսօր նոր երիտասարդներ մտածեն, իրենք ալ բակային իրենք կու գան մեր տեղը կնստեն, կխոսեն ասոր մասին եւ կաշխատենք որ այս տարի սեպտեմբերը 21-ը գինա կիրակի նույն Վերդուգո պարկի մեջ պիտի կազմակերպվի Հայաստանի փառատոնը, ինչպես նախկինին կազմակերպած ենք, ժողովուրդը միշտ եկած է, ուրախ ժամանակ անցուցած է, հայկական երգ լսած է, հայկական ճաշ համտեսած է, հայկական, ասենք, բիզնեսներու կամ ուրիշ տարբեր զանազան բաներու ծանոթացած է եւ այդպեսով համայնքը կով եկած ենք։ Բայց այսօր ամենակարևոր, երբ որ օտարը կու գա եւ կտեսնի հայությունը ինչ կներկայացնի այս համայնքեն ներս, գաղութ չասենք, այդպես մեծացավ, այս համայնքեն մեջ մեծ կարևորություն գործ ունի, հայ գաղութը, հայ համայնքը շատ մեծ թեր ունի Կալիֆոռնիա այս, ինչպես կ'ըսեն, Գլենդելի, Լոս Անջելեսի, Բուրբենք, Պասադենայի շրջաններուն մէջ հայ մեծ դեր ունի, եւ այնտեղ մենք կցուցադրենք, կտեսնենք ինքը ինչ կ'ընենք, որ հայկական բիզնեսներ, հայկական տարբեր արվեստներ, հայկական երաժշտություն, այս անգամ ինքն ա կծանոթանայ եւ ինքն ա ավելի մօտիկէն կհետաքրքրուի մեր համայնքին։ Ինքը ամէն կողմէն պոզիտիվ, ինչպես կ'ըսեն անգլերէնով, դրական բան ունի, ինչպես կ'ըսեն, ազդեցություն ունի։ Սա մեզ համար շատ կարեւոր է, որ ասի միշտ ամէն տարի նշուի։ Կրնայ մոռցիր ով, ինչ, ինչպես, ով է այնտեղ, ով կայ ստեղ, ով է աթոռին վրա, ով չէ աթոռին վրա, ադի մեզի չի հետաքրքրեր։ Մեզի կհետաքրքրեր հայրենիքը։ Մենք բոլորս ալ հայ ենք, նախ եւ առաջ Հայաստանը մեր ամենաբարձրն է, մեզի համար ամենակագաթնակետն է ամեն ինչին, եւ Հայաստանով մենք կ'ապրենք։ Առանց Հայաստանի հայությունը գոյություն չունենար։ So մենք հպարտ ենք, որ փոքր ինչ որ է Հայաստան ունենք այսօր։ Լաւ կամ վատ Հայաստան ունենք։ So ադոր համար մենք անպայման պէտք է նշենք, նամանաւանդ օտարին պէտք է ցոյց տանք, որ մենք հպարտ ենք մեր հայրենիքով, որ օտարն ալ ըսէ, որ այս ժողովուրդը հպարտ է, ինչպես կրնան օգտակար դառնալ, ինչ կրնան ընեն, կամ ինչ կրնանք իրենց համար, կամ ինչպես կրնանք գործակցիլ, ինչ կրնանք ընել։ So ասիկա շատ կարեւոր է մեզի համար, որ անպայման մեր ձայնը լսելի դարձնել աշխարհով։ Միայն Լոս Անջելես, Կալիֆոռնիա, ամեն շրջաններու մէջ յուսամ Հայաստանի անկախությունը նշեն, Հայաստանի օրը տօնեն, հայրենիքի օրը տօնեն, որովհետեւ ադի մեզ համար մեծ հպարտություն է։ Ինձի հետ տարիներ առաջ, մանավանդ քանի մը դեպքեր, որոնք պատահեցան ոչ թե միայն գաղութէն կամ համայնքէն ներս, այլև ընդհանուր Ամերիկայի համար, պատմական անկիւնադարձեր եղաւ։ Շատ լաւ կը յիշեմ, երբ որ 2001 թվականին բոլորս կը պատրաստուէինք փառատօնը փառահեղ ձեւով կատարելու, եւ դժբախտաբար այդ ահաւոր սարսափելի օրը եկաւ, սեպտեմբեր 11-ը, եւ կազմակերպիչ յանձնախումբը նոյնիսկ կը մտածէր չընելու, այո, որովհետեւ հիմնուելով նախկին այդ բոլոր տարիներուն, շատ ուրախ մթնոլորտ էր, երաժշտություն եւ այլն եւ այլն, եւ շատ լաւ կը յիշեմ, ու բան ունեցանք, հանդիպում ունեցանք քաղաքապետարանի խորհուրդի հետ, ինչպես նաեւ ներկայ էր թէ հրշէջներու chief-ը եւ այլն, եւ այնտեղ մենեջերը Սիլվա Լինգն էր։ Այո։ Ու եւ դարձաւ, ըսաւ, երբ որ ես ըսի, մեր մտահոգությունը այն է, որ չկարծէք, որ, ասեցի, մենք հայ գաղութը մաս չի կազմեր Գլենդելին, այլ ըսի, մենք Գլենդելի մաս կը կազմենք, եւ նաեւ ինչպես որ հիմա ամբողջը վշտի մէջ է, մենք չենք կրնար քեֆ ընել։ Ըսաւ, ոչ, no one can take away our dignity and integrity։ Այո, ճիշտ է, սակայն։ Այս իր խոսքերն էին, որ ոչ մեկը իրաւունք չունի մեզմէ առնելու ադի, եւ ադի շատ խորունկ բացատրություն էր, ու ըսաւ, չէ, պիտի ըլլայ։ Եւ շատ լաւ կը յիշեմ, մէկ տաղաւար մը յատկացուցած էինք Գլենդելի հրշէջներուն, եւ chief-ն ալ այնտեղ էր, եւ թիվ 2 բանը station-էն մարդիկ կային, ու մարդիկ եկան, սրահոժար նվիրատվություն ըրին, եւ այնտեղ շատ հուզիչ էր, երբ որ բեմ հրաւիրեցի chief-ին, մարդը իրապես աչքերուն մէջ արցունք կար, ըսաւ, մենք շատ շնորհակալ ենք հայ գաղութին, որ մեզի հետ միշտ նեցուկ կը կանգնի մեր ուրախ եւ տխուր օրերուն։ Այո, ես շատ լաւ կհիշեմ այդ օրը, նամանաւանդ որ առտու ժամը 7-ին հոն էինք, պատրաստվեինք, որ մտահոգված էինք, որ ինչ պիտի ըլլայ, մէկը պիտի գայ մեզի պիտի պախարակէ, մէկը պիտի գայ մեզի պիտի ըսէ, դուք ինչ կ'ընէք, որ օտար ազգ, ազգ, բայց բարեբախտաբար միայն հայ համայնքը չէ, օտարն էլ համար եկան այդ օրը, եւ մեծ դրամ հանգանակություն եղաւ, շատ աղուոր դրամ, եւ այդ ժամանակ 911 Family Fund-ը կազմակերպված էր 9/11-ի, եւ Fire Department-ը Գլենդելին պատասխանատվություն առած էր, եւ հայ համայնքը նամանաւանդ, մեր հայերը այդ օրվա մեծ ներդրում դրին եւ մեծ օգնություն բերին, ադոր համար այն ժամանակվա Fire Department-ի chief-ը, ասած, արցունք կար աչքերուն, զարմացած էր, որ ինչ չէր սպասել, ոչ, չէր սպասել, որ հայ համայնքը այսպես մեծ թիկունք պիտի կանգնի։ Նյու Յորքի մեջ պատահած, այո։ Ըսավ բեմին վրային, ըսավ ինչ ըսիր աս մարդոց, որ ըսավ ամենը վազեցին մեր վրանը եւ լավ ալ կհիշեմ firefighter-ներու այդ բանը դրամահավաքի դուփերը լեցու բերան բերան մեջ սկսան լեցնել։ Այո, so ասած որ այդ իրենց գոշիկները բաները որ դրամ ժողովուրդը եւ շատ մեծ դրամահավաք եղավ, շատ ուրախ եղնենք, այ ադոր համար ալ մինչեւ այսօր fire department-ը մեզի Նոր Սերունդ մշակութային միության, ինչպես նաեւ հայ համայնքին համար մեծ հարգանք եւ մեծ, ինչպես կսեն, դեղ կուտան, մտիկ կնեն, երբ որ նույնն ալ Գլենդել Պիլին ալ այդ օրն ալ կողներ ուրախ էին, մինչեւ այսօր ուրախ են։ So սա ասադիկա է, որ մենք որ փառատոն կազմակերպենք, այո, Ստեփան, միայն ուրախության կամ բան չէ, մենք ամեն ինչին հայ համայնքը ամեն ինչին կհասնի, ամեն տեղ հասած է եւ ամեն բանին դեղ բան ըրած է։ Ասիկա միայն, ասենք, գիտես, բառնել, ուտել, խմելու օր չէ, այլ ամեն ինչով է։ Մեր մենք ցուցաբերենք, որ մեր հայության, մեր համայնքին արժեքը օտարներուն այդ է, գալ քովքովի, հանդարտ, ուրախ, առանց որևէ մեկ ըսելու, առանց որևէ մեկ խնդիրներու, գանք քովքովի, ուրախանանք Հայաստանի օրը, մեր հայրենիքին օրը տոնակատարենք եւ ադոր կողքին ցույց տանք աշխարհին մենք ով ենք, մենք ինչ ենք, ինչ հաջողություններու հասած ժողովուրդ ենք, ինչ կրնանք ընել եւ ինչպես ինչ կրնանք տալ ավելիով։ So այս է, ես հուսամ, որ մեր ժողովուրդը այդ օրը նորեն կու գայ, մեծ բազմաթիվ, բազմաթիվ պրոգրամ, եմ ավելի մանրամասն կխոսեմ։ Անցյալ շաբաթ անդրադարձա Այո։ Աս հատուկ փառատոնին եւ իհարկե քիչ մը լայն էր կարկինը, անկախություն, պատերազմ եւ նորեն վերածնունդ։ Ինձ համար ես կկարծեմ, որ հիմա մենք Հայաստանի եւ հայրենիքի, թե Սփյուռքի մեջ, թե Հայաստանի մեջ վերածնունդ կապրինք։ Մեր թեև դժվար, բայց ինչպես 15-էն հետո, եղեռնեն հետո եղավ, ասիկա երկրորդ եղեռը մներ մեզի համար, 20-ի պատերազմը եւ 23-ի Արցախի Արցախի կորուստը, բայց եւ այնպես հավատա, որ մենք վերածնունդի մեջ կապրինք եւ մեր հայ երգը, հայ երաժշտությունը, հայ պարը պետք է անպայման, որովհետեւ երկրաշարժեն հետո մեկ հատ երգ մը ելավ, որ գսե Գյումրին երգ ունի, Գյումրին վերք ունի, Գյումրին երգելու թեր իրավունք ունի։ So հիմա նույնն էր նաև հայ ժողովուրդը ու այսպես վերադառնալով, գիտես, Միրան, երևակայ է, Աստված հոգին լուսավորե մեր սիրելի Ասադուրյանը, չէ, ինքը շատ լավ կհիշեմ, բեմին անտեղ կանգնած ու խորներան ժողովուրդ մը շուրջը, որ այսօր մենք չունենք, հետերնից չեն դժբախտաբար։ Ադիս Հարմանդյանը։ Այո։ Ադիսը շատ լավ կհիշեմ, ինձ դարձավ ըսավ, շատ ժողովուրդ կա։ Եւ այս իր խոսքերն են։ Հպարտ եմ, որ կրցա ես իրենց հետ բեմի վրա ըլլալ։ Նույնպես նաև, որ այսօր մեր հետը չեն երգիչներեն, շատ իր գիտարով եկած էր ու մեծ խանդավառություն ստեղծեց, ինքը նաև իմ Բեյրութի ուսուցիչներուն, ուսուցչապետին տղան էր։ Ես ծերացա, Միհրան, դու չի։ Հա, եւ հիմա կկարծեմ, որ այնքան լավ ճոխ բան ծրագիր կա, մեկ հա ծրագիրներուն վրային անցնենք։ Հիմա ծրագիրները ճոխ են, ունենք պարախումբներ, ունենք զանազան երգիչներ, լեցուն երգիչներ կան, պիտի գան։ Այո, հիմա կրնայ ըլլալ, որ այդ, ինչպես կսենք, քու այն ժամանակ ասած Ադիսը, Արամ Ասատրյանը չէ, եւ որ Արմենչիկը եկած երգած է ժամանակին։ Այո։ Վերջը Անդին եկած է, Հարութ Փամբուկջյան եկած մասնակցած է։ Ամենն ալ մաս Այնքան երանդով լցվեցավ, որ ելավ սպիկերին վրայեն սկսավ երգել, վախցավ, որ սպիկերեն վար պիտի նա Հարութ իջիր վար ըսի։ Յա, ասենք լավ հիշողություններ Բոլոր մեր արվեստի, ասենք, բաները, հիմա էլ նոր արվեստի ներկայացուցիչները կան, որ ինչպիսին են, ասենք, Արսեն Գրիգորյանը, Անի Օհանյանը, Քրիստին Եղոյանը, ասենք, Մերի Բաբայանը, ասոր քովը գա մեր, ասենք, օտար, ինձ համար հետաքրքիր է, մենք ունենք օտար աղջիկ մը, որ ռուսերեն, ռուս է, ուկրաինացի, ռուս, կես ու կես, կու գայ հայերեն երգե, անուն Մալիկան, ասոր կողքին կա մեր հիներեն Հարութ Հակոբյանը պիտի գայ, Ժոզեֆ Գրիգորյանը պիտի գայ երգե, ասենք, ինչպես ասեմ քեզի, Արմեն Դավիթյանը պիտի գայ երգե, ասոր կողքին կա մենք ունենք մի հատ խումբ մը դհոլներու, ղեկավարությամբ Ալբերտ Օրդինյանի, Դոհոլի խումբին, միտիկան 4-5 հոգով խումբ, պիտի ասոր կողքին երկու պարախումբեր ունենք, ինչպեսին են Lark Musical Society պարախումբը պիտի գա, պիտի պարե երեխաները, ասոր կողքին կա Ani Dance Studio-ի խումբը կա, պիտի գա երեխաները ներկայացուն, պար ներկայացնեն, լեցուն սուրպրայզներ կան, մանր նստեմ մինչև անունները շարեմ, գօգնեմ։ Բայց ինձ համար կարևոր ադիկա է, որ ճոխ մշակույթ ներկայացնելու առիթ է, որ հայ բոլոր ժողովուրդը գան քով քովի, օտարները տեսնան, օտարները կլսեն, ինչպես ասոր կողքին մեր հայերն ալ ուրախանան։ Եկեք բոլոր միասնաբար ասի վայելենք, եւ լավ, ասենք, ունենք նոր երիտասարդ երեխաներ, որ մի քանի հատ ներկայացումներ պիտի են երգեն, so լավ է, որ գանք քաջալերենք այս բոլորին եւ հոն իրար հետ ուրախանանք։ Ամենակարևորը քաջալերելն է, մեր արվեստը քաջալերելն է, որ բոլոր այս եւ հայ երգիչները, կուզեմ խորին շնորհակալություն հայտնել, խորին շնորհակալություն, որ բոլորն ալ կամավոր ձևով կու գան, որ նայեցեք, բոլորն ալ հասկանալով մեր տարած գործը, որովհետեւ այս գործը, գիտես, ես դուն կամավոր ձևով կտանք, բիզնես չէ, որ մեր անհատական գործերն են։ Մուտք չունի, Փառք Տիրոջ, մենք մեր գործերը ունենք, փառք Տիրոջ, մենք մեր ընտանիքները կպահենք, որ մենք մեր աշխատանքը կնենք, որ մեր գործեն հետ, մեր ընտանիքի ժամեն հետ, բոլորս ալ կամավոր ձևով այս գործունեությունը կտանենք առաջ, ինչու որ համայնքը ներկայանա, համայնքը մեջ գործունեություն լա, որ համայնքը Հայաստանը նշի, համայնքի մեջ օտարներ տեսան, որ հայությունը կա։ Բայց ասոր համար կողքին է բոլոր այդ մեր կամավոր այդ օրվա վոլոնտիրները, աշխատողները, եւ արվեստագետները, բոլորն ալ կամավոր ձևով կնվիրեն իրենց ժամը։ So ասոր համար մեզի կարևոր հայ համայնքը քաջալերե այդ գործունեությունը։ Շատ կարևոր է, Ստեփան, գիտես, ասի, շատ տարիներով նույն բանն է։ Մենք չի ասում ենք, տիկետ չենք ծախեր, որ բիզնես չենք, ձրի է, մուտքը ազատ է, մենք այս բաները չենք ըրած, որ, գիտես, մեր բիզնեսը կամ մեր դրամը, գրպանը դրամը դնելու։ Ինչ որ ալ կավելնա, կամ որբանոց, կամ ասենք, պարախումբ կպահենք, կամ բան մը, այդ ավելց բանը մշակութային գործի կդրվի հետ։ So, այս է մեր նպատակը, բացարձակապես հետին Եվ շատ կարևոր է, Միրան, այստեղ դուն շատ ճիշտ ձևով մատնանշեցիր այն իրողությունը, որ նաև հայապահպանման, որովհետև հիմա երիտասարդները, հաճախ ես, գիտես, մինչև հիմա երիտասարդներու հետ որպես counselor, որպես big brother, իրենց հետ միշտ անմիջական կապի հետ եմ։ Եվ անցյալները մենք կխոսեինք, որ արդյոք հայ երաժշտությունը, պարարվեստի երաժշտությունը այժմեական է, թե հինցած է։ Եւ հավատա, որ պետք է անկեղծ ասեմ, տոկոսային հաշվով, շատ մեծ տոկոսով հայ երիտասարդ, երիտասարդուհիներ մեծ հաճույքով ըսին, թե մենք հայկական պարը կպարենք որպես մշակույթի ներկայացում, նաև թե տարազներու նկատմամբ, թե երաժշտության նկատմամբ եւ այլն եւ այլն։ Իհարկե, մեր հայերը ճաշակնին տարբեր է, դիապազոնը շատ մեծ է, ամեն ձևի կներկայացվի։ Եւ այդպես ալ պետք է ըլլայ, որովհետեւ ճաշակին ընկեր չի գա։ Ամեն մարդ չէ, որ պիտի Բեթհովեն կամ Ամադեուս լսե, որ ամեն մեկը պէտք չունի, ասենք, Թաթուլ լսե։ Կամ ամեն մարդ ջազ պիտի չսիրե, ամեն մարդ, ասենք, բան, էստրադային չսիրե, ամեն մեկը տարբեր ճաշակ ունի։ Բայց մշակույթը պահպանելու շատ կարևոր խթանն է ասի, որ ձևով մը հայ երեխաները միշտ տեսած եմ, ականատես եղած եմ այսքան տարիներու ընթացքին, որ իրենք հպարտությամբ կմոտենան եւ թե պարելու ժամանակ, թե պարախումբին, թե երգիչներուն հետը, եւ ասիկա ինչու՞ չէ, պետք է որ ըլլայ։ Պետք է որ ըլլայ։ Նայեցեք, հայ երգին, ես ինձ ողորմած ադեսը ինչ ըսաւ, գիտես, ինչ կուզեք թող ըլլայ, ըսաւ, քոնէ, ըսաւ, հայ լեզուն հնչե, ըսաւ։ Ասիկա իր խոսքն է, Աստված հոգին լուսավորի, Կարևորը, ըսաւ, Միրան, հայ լեզուն հնչե։ Երբ որ ինչ ունիս ուրիշ ձև, դուն հայ այփենքի մտ կամ ԱՊԿ, ինչ որ կուզես, ինչ ձևով կուզես, որ կողմէն կուզես նայես, հնչեցնես եւ հասանելի դարձնես երիտասարդին։ Երիտասարդին, ոնց հիմա երիտասարդի մասին խոսենք, որ ժողովուրդը հասկանալի է, ես, դուն հայերեն գիտենք։ Այդ նոր երիտասարդը այդ հայերեն երգը երգելով ականջը հայերեն պիտի լեցվի։ Այդ հայերեն երգը լսելով ինքը ավելի պիտի անդրադառնա իր մշակույթի մասին։ So մեզ համար շատ կարևոր է հայ երգը, հայ մշակույթը, անոր համար Նոր Սերունդ մշակութային միությունը միշտ աշխատած է, կամավոր ձևով աշխատած է անխտիր, Արդեն անունը վրան է, նոր սերունդ։ Մշակ։ Այո։ Այո, եւ միշտ նոր սերունդը կշարունակվի։ Եւ այսի նպատակը այդ է, մշակույթը ամենակարևորն է, հայ հայութ պահպանման, մանավանդ սփյուռքի մեջ։ Հայ պահպանումը սփյուռքի մեջ կլա ամենաառաջին կետը մշակույթով։ Մշակույթն է, արվեստը, արտասանություն, երգ, գիտեք, բառ, խոսք, թատրոն, ասոնք են, որ կպահեն Հարյուրավոր տարիներ սփյուռքը հայրենիքէն հեռու համասփյուռ աշխարհին չորս կողմը ասպես պահված է։ Այո։ Սիրողական գետնի վրա, բիզնեսի վրա չէ եղած։ Այո, ճիշտ այդպես եղած Եւ է։ մարդիկ, գիտես ինչ է, Միրան, երևակայ եմ, ականատես գոնե եղած ես վերջին գոնե 35 տարիներուն։ Հիմա, Այո, իջիր, իջիր, իջիր։ Որ տարիքիս մեջտեղ չէ, չէ, այո։ Օրինակ, համար նոր որ բացվեր էր ճամփաները եւ աշխարհի չորս կողմէն ըլլայ Հայաստանէն, ըլլայ Պարսկաստանէն, ամեն տեղէն կու գային մարդիկ եւ հոնտեղ կանգնած են, հետո այսինքն բարի մտքով, չեմ ըսեր չար մտքով, ուրեմն նոր սերունդի բանն ես, քարտուղարն ես, այո, լավ փող տալիս են, չէ՞։ Ես այս նայում եմ, ասում եմ, չէ, փող չկա։ Ասում եմ, ոնց թե, բա բանը եկեղեցի երթասն է, շապիկ հագնիս, դե քեզի հոն դրամ չեն տար գոր, չէ, հոն արդեն չեն տար գոր, մարդիկ կարծեն, գիտես, տարբեր երկիրները, ու կզարմանան, որ բա ինչու է աս ամենը, պէտք է իսկապես ընդունենք, որ գաղութներու կազմավորման եւ հետո ընդլայնման որպես կեդրոններ, Լոս Անջելեսը 50 տարի առաջ քանի մը հատ այստեղ հայ կար, քանի մը հատ այնտեղ հայ կար, այսքան հայություն չկար մի անգամ։ Բայց եւ այնպես համայնք դարձավ, համայնքը ձև ունեցավ եւ այս համայնքը, եթե իսկապես հիմնվեց, հիմնվեց մարդոց զոհողություններու հիման վրա։ Մարդիկ շատ հաճախ չեն ալ գիտեր ասի։ Չեն ալ հասկնար։ Քիչ առաջ ինչպես կսեի Armenian Museum-ի մասին, անգէ առաջ 13 տարի աշխատանք տարված է քուլիսներուն ետևէն, բայց մարդ չգիտէ ատոր մասին։ Հասկանալի է, ճիշտ է։ Եւ ասե զոհողություններու հիման վրա հիմնված եւ այդ է, որ քիչ առաջ շատ աղոր խոսք ալ ըսիր, որ միասնականությունն է այստեղ, կապ չունի ինչ լեզու, ինչ երաժշտություն, ինչ, ով եւ այլն, եւ այլն, կարեւորը Հայաստանի Հանրապետության անկախության տոնն է։ Այո, եւ Հայաստանի Հանրապետությունը մեր գագաթնակետ բանն է, միակ մեր կենսունակ աղբյուրն է, որ մենք բորդալարով կապված ենք։ Եթե այդ բորդալարը չունենանք, մենք հոս, որ գաղութը, նայ պատմական նայենք, անկեղծ, երևակայ Եվրոպայի մեջ, մենք ունեցել ենք ամենամեծ գաղութը Լեհաստանի մեջ։ Այո։ Ո՞ւր է հիմա Լեհաստանը։ Չի գա, որովհետև կապ չէ ունեցած Հայաստանի հետ։ Ո՞ւր է Ռումանիայի կամ Տրանսիլվանիայի, Հունգարիո մեծ գաղութը։ Այո, ճիշտ է։ Ո՞ւր է։ Չորցած է, չի գա, որովհետև այդ, ես միշտ կսեմ, բորդալարը, այդ սնունդի աղբյուրը դեպի հայրենիք չեն ունեցած եւ այդպեսով չորցած են ու վերջացած են։ Մենք իրավունք չունենք, մենք բարդաթրված ենք հայրենիքի հետ կապ ունենալու։ Իհարկե։ Բարդաթրված ենք հայրենիքի հետ կապ ունենալու եւ նամանավանդ հայություն պահպանելու, հայ մշակույթ պահպանելու գործունեություն տանելու։ Ավելի շատ կարեւոր է։ Դա լինի կամավոր, դա լինի ինչպես կուզես, բայց կարեւոր աշխատանք է։ Նայեցեք, հայ համայնքը, հայ գաղթօջախները տարբեր են ոչ մեկ ուրիշ գաղթօջախներեն կամ ոչ մեկ ազգերեն։ Ֆրանսիացին մտահոգված չէ, որ ֆրանսիական, ասենք, մեր մշակույթը կամ լեզուն կկորսնվի, որովհետև ինքը այդպիսի հզոր պետություն ունի, որ ինքը մտահոգված չէ։ Նույնը իտալացին ոնց կապրի, ասենք, չէ՞, կտեսնես, իտալացի է, ֆրանսիացի է, կամ այրիշը, կամ ասենք սպանացի, Իսպանիայեն մասին խոսում, կամ մեքսիկացին, որ հոս եկած է, ինքը մտահոգված չէ, ինքը հզոր մեծ երկիրներ ունի, աղքատ կամ հարուստ, բայց իրենց երկիրները հզոր են։ Մեր հայությունը վրա վրայի 10 միլիոն աշխարհով մեկ, 1.5 միլիոն Հայաստան, 2 միլիոն Հայաստան, 8 միլիոն սփյուռքի մեջ։ So ասի, մենք չենք կրնար չնել, չենք կրնար չաշխատիլ, չենք կրնար չզոհաբերել։ Մենք իրավունք չունենք չնելու, որովհետև մենք մեր, ասենք, ինչպես եմ, ձևը ուրիշ, մեր ուրիշ տեղ ենք մենք, իբրև համայնքներ, որովհետև մենք, գիտեք, կդառնանք ճիշտ ասորներ, ասենք ասորներ գլուխնին կզարնենք, որ ու երկիր չունեն։ Կդառնանք նույնը, ինչպես որ, ասենք, գիտես, այդ Իրաքի եւ Քուրդերի պես։ Քուրդերը մեր չորս անգամն են, չորս անգամն են աշխարհի մեջ, բայց ուր են։ Ճիշտ ադիգա է։ Մեր այս կամավոր աշխատանքը, սիրահոժար աշխատանքը, համայնքային, ասենք, միասնականության աշխատանքն է, որ մեզի պիտի փրկե եւ պիտի փրկե։ Այո, մարդիկ վաղը պիտի ասեն, ասիկա գործնվավ, մյուսը, այո, պիտի պատահի այդ բաները, նորմալ մարդկային բառը, բայց պահելով մեր մշակութային միությունները, պահելով մեր համայնքները, պահելով մեր, ասենք, եկեղեցիները, դպրոցները, պիտի փորձենք միշտ առաջ քաշել, բայց գագաթնակետը պիտի լա հայրենիքը։ Հայրենիքի ամենակարևորն է։ Մեր աչքին աչ է, ախր գիտես ինչ է, դժբախտությունը ան է, որ մարդիկ պատմությունը չգիտեն, եւ կամ էլ եթե գիտեն, իրենք զիրենք չգիտնալու կտան։ Մեր աչքին առջևը համաշխարհային այս ուժերու բանի, դաղդղության մեջ, բաժանումներում մեջ, 1939-ին մեր աչքին առաջ Սանջակը թադարգվեցավ հայերեն, որովհետև գիսեցին, որպեսի Քարքուկի հորերը չդան թուրքերուն, Սանջակը տվին, եւ այդպեսով մենք թադարգեցինք, ուզենք թե չուզենք։ Միակ գյուղը, որ հիմա կա, այդ գյուղն ալ Վաքըֆ գյուղն է Մուսա լերան վրա։ Նշան տրվեցավ, որ մենք արդեն անցել ենք մեր, ուրեմն, ասենք, նորեն հիշեցնենք մեր սիրելի հայրենակիցներ, ինչպես Ստեփանը ըսաւ, ես ա ձեզի հիշեցնեմ, այս կիրակի մի քանի օրեն, սեպտեմբեր 21-ին, ժամը 11-ին սկսյալ Գլենդելի Վերդուգո պարկին։ Ով որ չի գիտե Գլենդել Վերդուգո պարկը, Գլենդել քոլեջի ճիշտ հակառակ կողմը մեծ այգի է, մեծ դեղ է, եկեք միասնաբար խմբենք հայրենիքի անկախության օրը, իրար հետ ժամանակը, լավ ժամանակ անցնենք եւ քով-քովի գալով աշխարհին ցույց տանք, որ մենք հպարտ ենք, մենք ամերիկահայեր ենք եւ պիտի շարունակենք թիկունք կանգնել մեր Հայաստանին, ինչպես ասացի, մեր համայնքին այստեղը։ Շնորհակալություն, Ստեփան։ Շնորհակալություն, Միրան, եւ իսկապես կուզեմ մեր հեռուստատեսության անունից, տնօրենության անունից նաեւ շնորհակալություն հայտնել քեզի, որ տարիներ շարունակ հայանպաստ, հայօգուտ աշխատանքներ կտանիս եւ մինչեւ հիմա, եւ նաեւ ապագային, ինչպես նաեւ անցյալին ըրած ես։ Սիրելի հեռուստադիտող բարեկամներ, շատ գեղեցիկ խոսակցություն ունեցանք Միրան Խաչատուրյանին հետ, եւ շատ կարեւոր կետ մը կա այստեղ։ Անկախ քո, ձեր, մեր բոլորի Հայաստանի Հանրապետության ներկա կառավարության, չգիտեմ, կողմ, թեմ եւ այլն։ Սիրելիներ, կառավարություններ կու գան, կառավարություններ կերթան։ Հայրենիքը կմնա հայրենիք։ Հայրենիքը ոչ մեկ նժարի վրա վիճելի չէ, այլ հայրենիքը, եթե մենք հայ ենք եւ կուզենք հայ մնալ, եթե կուզեք թուրքանալ կամ քուրդանալ կամ ամերիկանալ, գացեք։ Բայց եթե կուզեք հայ մնալ, անոր համար կարեւոր է ունենալ հայրենիք։ Եւ այդ հայրենիքը, սիրելիներ, այսօր մենք բախտ ունենք, որովհետեւ 500, 600 տարի մենք լացինք, ողբացինք, աղոթեցինք, երգեցինք եւ այլն եւ այլն, որ ունենանք հայրենիք։ Հիմա որ ունենք հայրենիք, դեր կանգնենք այդ հայրենիքին։ Եւ այսպես ուրեմն, սիրելիներ, ձեզ կուզեմ բոլորը տեսնել, եկեք եւ ըսեք, որ, բանը, մենք հիմնական հաղորդումը տեսանք Միրանին հետ եւ ադոր համար եկեր ենք կիրակի օրը, եկեք եւ ես ձեր ձեռքը սեղմեմ։ Ուրեմն ձեզ կտեսնեմ հառաջիկա կիրակին, սեպտեմբեր 21-ին, ժամը 11-ին սկսյալ Գլենդել քաղաքի Վերդուգո պարկին մեջ եւ, ինչպես ըսաւ Միրանը, վստահ եմ բոլորդ գիտեք Վերդուգո պարկը, ան Glendale Community College-ին դիմացն է, այն քոլեջը, որ դուք կերթաք, հաճախ դասարան կնստիք կամ չեք նստիր, բայց փող կառնեք, այդ նույն շենքի դիմացն ենք մենք, սիրելիներ։ Կսպասեմ ձեզ բոլորդ, որտեղ, այնտեղ, որպեսզի միասնաբար տոնենք հպարտությամբ մեր հայրենիքի անկախությունը, այն անկախությունը, որ այսօր Եռաբլուրի վրա երիտասարդներ կննչեն, իրենց ի գին այդ անկախությունն է, որ մենք ձեռք բերինք։ Ցտեսություն, մինչև մյուս շաբաթ։